պատճառներ է բերում, թե ինչու է ձեր շանսերը զրո, դրանցից մեկը, որ դուք խոսում եք կոռուպցիայի դեմ պայքարից, բայց դարձել եք կոռուպցիայի առաջամարտիկներ։ Նիկոլ Փաշինյանը ըստ Քոչարյանի կոռուպցիայի առաջամարտիկն է։ Հա, գիտեք, ասել ամեն ինչ կարելի է, բայց ասելով չի, ինչ նշանակում։ Դա հիմա ես ով ակնհայտ ոնց որ ասենք, այսինչ մարդը ասում է երկրագունդը տափակ է, ոնց կմեկնաբանեք։ Դա մեկնաբանելու բան չկա, ես ակնհայտ բաներ չեմ մեկնաբան։ Այսինքն ինչ առաջամարտիկ, ինչ է Նիկոլ Փաշինյանն է բան արել, բաները, Մեղրի իր ասած բաները, ռելսերը քանդել, ծախել կոպեկներով։ Այսինքն ինչ որտեղ է այդ կոռուպցիան դրսևորվում, ինչ ծավալների մասին է, ինչքան այսօր Հայաստանում օրինակ նույն կոռուպցիայի ծավալները, ինչ կառուցվածք ունի այսօր Հայաստանում կոռուպցիան, կան այսօր օրինակ բաներ Հայաստանում։ Դե Ղանիֆի գործն է, կան այսօր օրինակ Հայաստանում բան, կոռուպցիայի բրգեր կան, բրգեր, այսինքն բրգաձև, վերևից, ներքևից, վերև մուծվող բաներ, ստավկաներ, հա, որ այսինչ գործը արժի այսքան, այսինչ գործը արժի այնքան։ Իհարկե ես չեմ ուզում ի պատասխան իր այդ բանի, էլի չեմ ասում, ուղղակի քանի որ թեման բացվեց, հա, ցանկացած երկրում էլ կարող է լինեն կոռուպցիոն դրսևորումներ։ Մեկը միտեղ մի բան անի, այն երկրորդը մի ուրիշ տեղ մի բան անի։ Ես չգիտեմ աշխարհում երկիր, որտեղ կոռուպցիոն դրսևորումները զրո են կամ զրոյին մոտ են, բայց մենք խոսում ենք համակարգային կոռուպցիայից, հա։ Այսինքն ինքը այսօր դատախազությունը իրանից պահանջում է հաստատված 200 միլիոն դոլար փող։